Բարություն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հերթական հանդիպումը Մայր Հայաստան կուսակցության ղեկավարի ու Երևանի ավագանու ընդդիմադիր խմբակցության անդամների հետ է։ Քննարկման առանցքում քաղաքամայր Երևանի հիմնախնդիրներն են, դրանց լուծման առաջարկները։ Միասին ընտրապայքարի մեջ մտած քաղաքական ուժերը հավակնոտ ու խոշոր ծրագրերով են ներկայանում հանրությանը։ Մենք Թևանյանի հետ 15 տարի ծանոթ ենք, համագործակցել ենք ու հենց այնպես չի, իմանալով Թևանյանին, կազմեց թիմը Մայր Հայաստան, մասնակցեցիք ընտրություններին։ Իրոք այսօր Երևանում առաջինն է, կա վստահություն, կա հավատ, կա խոսք, կա գործ, հետևողական, դուխով, խելացի, բանիմաց։ Մենք միասնական կազմել ենք իր հետ համագործակցելու, մի ցուցակով մասնակցելու եւ բոլորիս նպատակը մեկն է եղել, որ որևէ մեկը մենակ չի կարանի դուրս գալու այդ պարտությունից, այդ խեղճությունից, այս վիճակը կարգավորելու համար։ Ուրախ եմ, որ մենք համագործակցում ենք Երևանի մասին, դուք ավելի շատ բան գիտեք։ 8 տարի աշխատում են միայն խոսքեր, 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 դատարկ խոսքեր, ոչ ճանապարհներ, ոչ մետրոներ, ոչ թունելներ, պրոպկաներ, ջրհեղեղներ, աղտոտություն։ Մայրաքաղաքի խնդիրները բազմաթիվ են՝ փոսերից մինչև գերծանրաբեռնված տրանսպորտ, աղբահանություն, խցանումներ, օդի աղտոտվածություն և ոչ միայն։ Վերջին տարիներին գույքահարկի զգալի բարձրացումը դժգոհության մեծ ալիք է բարձրացրել։ Թոշակառուները ու ցածր եկամուտ ունեցող մարդիկ մտավախություն ունեն, որ բարձր հարկերի պատճառով կարող են վաճառել բնակարանները։ Այսօր ժողովուրդը շատ բորբոքված է գույքահարկից։ Եթե գույքահարկը դու այսօր 100% ավելացնում ես, ինչի հիման վրա։ Դա ռամարան կա Երևանցում։ Եթե մարդը իր աշխատանքով կարողացել է իրեն տուն հատկացնել, դա կլինի գիտնական, արվեստագետ, շինարար, դասախոս ու ասելով չես կարող վաճառի գնա մարզերում բնակվի։ Դա ճիշտ մոտեցում չի, դա արդարացի չի, ոչ թե այսօր ես ուզում եմ ցեխ շպրտեմ, այլ ռեալ իրականը։ Հարկ է ասել մինչև 2020 թվականը ինչ կա նույնն ա մնում, 2020 թվականից հետո տներ են առել Երևանում, դա պետք է նշանակի, որ մարդը գումար ունի, ավել շահույթ ունի, որը կարողանում է 200,000, 300,000, 150,000-ով առնի, ուրեմն իրանց վրա թող ազդի, հարց չկա, դա արդարացի է, բայց թոշակառուն 70 տարեկան, 80 տարեկան հիմա ինքը իրա ծննդավայրը, հայրենի տունը թողի, որ չի կարող վճարի իրա 49,000 դրամով, ուրեմն ինքը պետք է թողի գնա, դա արդարացի է, իհարկե ամոթ է, դա արդարացի բան չկա, այդ հարցը պետք է բարձրացվի։ Առաջարկ Հայաստանին ծրագրի մեջ բավական լուրջ անդրադարձ կա Երևանին, Երևանի խնդիրներին եւ մենք մեր լուծումներն ենք առաջադրում։ Գույքահարկի հետ կապված դուք արդեն նշեցիք, մեր առաջարկով գույքահարկը կրկնակի պետք է իջեցնել եւ մենք կարծում ենք, որ Հայաստանում իշխանափոխությունից հետո նաև իշխանափոխություն պետք է տեղի ունենա Երևանում եւ երևանցու քվեն պետք է վերադարձվի երևանցիներին, որովհետեւ այս իշխանությունը, կրկնեմ, լեգիտիմ չէ։ Այդ առումով մեր առաջարկները, որ մենք ներկայացրել ենք, ինչպես քաղաքական, այնպես էլ քաղաքային բնույթի են, դրանք վերաբերում են եւ աղբահանությանը, եւ տրանսպորտին, որը անարժանապատիվ ձևով է սպասարկում մեր քաղաքացիներին, եւ ավտոկայանատեղիների հետ կապված խնդիրներին, եւ խցանումների հետ կապված լուծումներ ունենք, նաեւ ունենք այցեքարտ դարձնելու մեր մոտեցումները Ուրարտու Էրեբունու հետ կապված, երբ որ մենք տեսնում ենք, որ տարբեր մայրաքաղաքներ ունեն իրենց այցեքարտերը, ասենք Աթենքը, Հռոմը, Փարիզը եւ այլն, մենք հսկայական մշակութային արժեք ունենք, որով հպարտանում ենք նաեւ Երևանի տարեթվով, բայց չենք կարողանում աշխարհին հանդես գալ հենց այդ այցեքարտով, մենք լուրջ ծրագիր ունենք դրա հետ կապված։ Գույքահարկի և մայրաքաղաքի բոլոր խնդիրների լուծումը կա, ներկայացված է «Առաջարկ Հայաստանին» ծրագրի հատուկ Երևանին նվիրված դրույթում։ Առաջիկա օրերին քաղաքական երկու ուժերի անդամները կլինեն մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում, բակերում, փողոցներում, մանրամասն կներկայացնեն իրենց առաջարկը երևանցուն։ Քարոզարշավը սկսել է, պետք է բոլոր ոլորտների հետ ման գալով, լսելով, քննարկելով, ինչ նոր ավելի հարցեր կան, որ անհանգստացնում է, ձևակերպելով, որ համ մենք գրանցենք ծրագրի մեջ, համ էլ հարցերի հանդեպ ուշադիր լինենք, բարձրացնենք։ Հա, խոստանում էին մետրոներ, երկու մետրո էլ բացեն, 8 տարի է։ Մարդիկ 8 տարում 8 հատ քաղաք են կառուցում, բայց 8 տարում մի հատ մետրո, մի հատ կայան կամ ճանապարհների թեթևացման համար ոչ մի բան, որովհետև կան պրոպկաներ, երևի 2-3 տարի հետո արդեն էլ հնարավոր չի մեքենա վարել։ Էդ է հիմնական, պետք է ուշադրություն դարձնեք, դուք Երևանի լավ ծանոթ եք, տեղյակ եմ, եթե ասենք ժողովրդի կողմից առաջինն եք ձեր աշխատանքով, փորձ ունեք եւ լիարժեք մտածում եք երևանցիների համար, ուրախ եմ, հպարտ եմ, որ մենք միասին մի թիմի մեջ ենք, իմացեք ձեր կողքին ենք, ինչ հարցով պետք լինի։ Թևանյանն էլ գիտեք, իր ապրածով, իր պահվածքով, անկախ ամեն ինչից, ճիշտ, ուղիղ, երկու ճանապարհ չունի, մի ճանապարհ։ Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության անդամները մշտապես են Երևանի կնճռոտ հարցերի մասին բարձրաձայնում ավագանու նիստերում, իսկ այժմ ընտրապայքարի մեջ են, որ յուրաքանչյուր քաղաքացի իր կյանքում լավ փոփոխություններ տեսնի։ Քաղաքական երկու ուժերը միասնական են, մեկ ընտանիքի նման։ Երևանում ու մարզերում կազմակերպված աշխատանքը ի շահ պետության է։ Շնորհակալություն գնահատականների համար։ Մայր Հայաստան խմբակցությունը ակտիվորեն առաջին իսկ օրվանից ավագանիում հայտնվել ու ներգրավվել է քաղաքային խնդիրների լուծման գործընթացներում։ Մենք քաղաքացիների կողքն ենք կանգնած եղել։ Մենք արդեն որպես կուսակցություն խորհրդարանական ընտրություններին որոշեցինք մասնակցել ոչ թե միայնակ, այլ որոշեցինք կոնսոլիդացիոն տրամաբանությամբ առաջ գնալ եւ մեզ համար ընդունելի էր ձեր կողմից առաջ քաշված առաջարկ Հայաստանին ծրագիրը։ Մենք նաև որոշակի հետազոտություններ անցկացրեցինք եւ այդ հետազոտությունները ցույց տվեցին, որ Ծառուկյան գործիչը ունի ամենաբարձր կոնսոլիդացիոն ռեսուրսը եւ կարող է համախմբման եւ մերանի ֆունկցիա կատարել մեր հասարակության համար եւ դրա համար էլ մենք կոչ արեցինք նաև այլ ուժերի, որ առանձին վերցրած որևէ մեկը չփորձի պրոցեսներին ներգրավել, որովհետև առանձին վերցրած որևէ ուժ չի կարող դուրս բերել մեր երկիրը այս խորը ճգնաժամից եւ մենք հենց մեր օրինակով արդեն քայլը արեցինք եւ հայտարարեցինք, որ միանում ենք Առաջարկ Հայաստան ծրագրին եւ խորհրդարանական ընտրություններին մասնակցում ենք Բարգավաճ Հայաստանի հետ։ Հունիսի 7-ին ընտրելով համար 7-ին երևանցին լուծում կտա տարիներով կուտակված խնդիրներին, կունենա իր մասին մտածող փորձառու քաղաքային իշխանություն։ Երևանը ամբողջ հայության մայրաքաղաքն է եւ պետք է ունենա այդ կարգավիճակին համահունչ տեսք ու կառավարում։ Մայր Հայաստանը ակտիվորեն եւ բոլոր վարչական շրջաններում ներգրավված է լինելու, բոլոր բակեր, փողոցներ, նույնիսկ տնետուն տարբերակով ենք աշխատելու եւ կոչ ենք անելու, ինչպես արդեն կարգախոս է դարձել, հունիսի 7-ին քվեարկել համար 7-ի օգտին։ Մեր համագործակցությունը տարիների փորձ ունի եւ փոխադարձ հարգանքի ու վստահության վրա է հիմնված եւ ինչպես արդեն ասվում է, պետք է բոլորս սպասենք լավ փոփոխությունների։ Մեր հասարակությունը պետք է պատրաստվի լավ փոփոխությունների եւ այդ փոփոխությունները հունիսի 7-ից մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի կյանքի կոչվի, որովհետեւ Հայաստանը գոյաբանական խնդիրների առաջ է կանգնած, Հայաստանը լրջագույն անվտանգային, սոցիալ-տնտեսական խնդիրներ ունի եւ մենք ունենք այդ ներուժը, մեր քաղաքական թիմը ունի այդ ներուժը, որպեսզի միասնաբար մենք մեր բաժին պատասխանատվությունը ստանձնենք իշխանության մեջ եւ դուրս բերենք մեր երկիրը այս իրավիճակից, վստահություն վաստակելով եւ մեր արտաքին գործընկերների մոտ եւ ամենակարևորը մեր հանրության մոտ։ Ամենակարևորը իմացեք, որ արդեն մեր մեծ ընտանիքի անդամներն եք, իմը քոնը չկա։ Մեր մոտ կա սկզբունք, կա մոտեցում, որ գնում են լավագույնը, խելացին, բանիմաց, արդյունավետը։ Չկա Բարգավաճը, Մայր Հայաստան, այլ կա հիմնական մի ընտանիք, մեծ ընտանիք, որը միավորվել ենք եւ գնահատում է արդյունավետը, խելացին, բանիմաց, աշխատասերը։ Երևանի մեր շտաբի պետի հետ ամենօրյա, ոնց որ դուք նշեցիք, այդ հողի վրա մենք այդ միասնությունը եւ միասնականությունը ամենտեղ ցույց ենք տալիս եւ օրորի ավելի ենք զարգացնում, այսինքն մենք երբեք իմ ու քոնը չենք արել, ընդհակառակ հենց առաջ օրվանից մեր աշխատանքները միասնական են եւ Առաջարկ Հայաստանին ծրագիրը մեր համար գերակա ծրագիր է, մեր բոլոր գործառույթները եւ մեր բոլոր գործունեությունը ուղղված են այդ ծրագիրը ժողովրդին հասցնելու, բացատրելու, ներկայացնելու, պատրաստվենք լավ փոփոխությունների, Նախընտրական քարոզարշավը ակտիվ փուլում է։ Այս ընթացքում Առաջարկ Հայաստանին ժողովրդական ծրագիրը կներկայացվի հանրապետության բոլոր համայնքներում։ Մարդկանց ուղղված գլխավոր ուղերձը մեկն է՝ պատրաստվեք լավ փոփոխությունների։